Աշխատանքի շուկայի երևույթի բազմակողմանի, համակողմանի ուսումնասիրության և մշտադիտարկման համար օգտագործվում է տնային տնտեսություններում աշխատուժի հետազոտության գործիքը։ Հետազոտությանը մասնակցում են մեզանից յուրաքանչյուրը, և այստեղ ես ուզում եմ այդ պահը կարևորել, որքանով մեզանից յուրաքանչյուրը անկեղծ է իր պատասխաններում, այնքանով վիճակագրական տվյալները կլինեն արժանահավատ։ Մեր դիտարկման դաշտում, այսինքն հետազոտվող խումբը 15-ից 75 տարեկաններն են, ըստ որի հարցման արդյունքների վերլուծության արդյունքում 15-ից 75 տարեկան բնակչությունը արդեն սահմանազատվում է 3 իրար բացառող խմբի, դրանք զբաղվածներն են, գործազուրկներն են և նրանք, ովքեր աշխատանք չունեն և չեն փնտրում։ Եվ որ խոսում են գործազուրկների մասին, խոսքը նրանց մասին է, ովքեր աշխատանք չունեն և փնտրում են։ Եթե մարդը աշխատանք չունի և չի փնտրում, այսինքն ակտիվ գործողություն չի անում, այդ կատեգորիան համարվում է աշխատուժից դուրս կատեգորիա, այսինքն դրանք տնտեսապես ոչ ակտիվ բնակչություն են, ովքեր տարբեր պատճառներով աշխատանք չեն փնտրում։ Աշխատանքային ռեսուրսը այս 2015 թվականի երկրորդ եռամսյակի արդյունքներով, այսինքն ինչ որ նույնն է, 15-ից 75 տարեկան առկա բնակչությունը, որը հետազոտության շրջանակում է գնահատվել, կազմում է 2.1 միլիոն մարդ, որը նախորդ եռամսյակի համեմատ նվազել է ցավոք սրտի 5%-ային կետով, այսինքն դա կազմում է մեր բնակչության 75%-ը, 2.1 միլիոն աշխատանքային ռեսուրսներից, նրանք, ովքեր ակտիվ մասնակցություն ունեն աշխատանքի շուկայում, կազմում են 67%, դա այսպես կոչված երկրի աշխատուժն է, երկրի աշխատուժի մեջ ներառվում են զբաղվածները, նրանք, ովքեր փաստացի այսօր զբաղված են տնտեսության այս կամ այն ոլորտում, և մյուս մասը դրանք գործազուրկներն են, այսինքն նրանք, ովքեր աշխատանք չունեն և փնտրում են աշխատանք տարբեր միջոցներով, իսկ մնացած 37%-ը, դա արդեն մեր աշխատանքային ռեսուրսների այն հատվածն է, ովքեր աշխատանք չունեն, բայց չեն փնտրում այդ հետազոտվող շրջանում։ Զբաղվածության առումով, ուրեմն ասացի, որ 1.1 միլիոն մարդ այս պահին ունի աշխատանք, լինի դա ժամանակավոր թե մշտական, ուրեմն նախորդ եռամսյակի համեմատ մենք ունենք 2%-ի կրճատում, սա ցավով պիտի ասեմ, որովհետև որպես կանոն երկրորդ և երրորդ եռամսյակները, դրանք սեզոնային, գիտենք, որ աշխատանքի շուկայում սեզոնայնությունը շատ կարևոր գործոն է, և ակտիվ և ավելի պասիվ սեզոններ կա, երկրորդ և երրորդ եռամսյակներին ավանդաբար հատուկ է ակտիվությունը, բայց այս պահի դրությամբ մենք ունենք 2%-ի նվազում նախորդ եռամսյակի համեմատ, և 8.5%-ի նվազում նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ, այսինքն նախորդ տարվա երկրորդ եռամսյակի համեմատ։ Բացարձակ արժեքով ունենք 242,000 գործազուրկ, երկրորդ եռամսյակի տվյալներով եմ ասում, որը նախորդ եռամսյակի համեմատ նվազել է, դարձյալ նվազել է 7%-ային կետով, և նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ 3.5%-ային կետով նվազում ունենք գործազրկության։ Գործազրկության մասին խոսել և չխոսել գործազրկության մակարդակի մասին, որը արդեն որակական ցուցանիշ է, իհարկե ճիշտ չի, ուրեմն այդ առումով ասեմ, որ ցուցանիշը 2015 թվականի երկրորդ եռամսյակի արդյունքներով կազմել է 18.2%, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 0.7%-ով, սակայն նախորդ եռամսյակի, այսինքն 2015-ի առաջին եռամսյակի համեմատ նվազել է 0.9%-ային կետով։